Սիրելի բարեկամներ, ստուդիայում ձեզ հետ եմ ես, Արա Սարգսակ Նալչաջյանս։ Լարմաս հաղորդաշարն է եթերում։ Հաղորդաշարի նպատակն է հայության համախմբումը։ Դա հնարավոր է անել ազգը միավորող ամենահզոր միջոցով՝ հայոց ազգային գաղափարախոսությամբ, որ կոչվում է լարմաս։ Լարմաս հիմնական իմաստն է առ մասիս, դեպի մասիս։ Ինչպես գիտենք, մասիսը հայության եւ Հայաստանի գլխավոր խորհրդանիշն է։ Քանի որ մեր հաղորդաշարը ներկայացնում է այդ գաղափարախոսությունը, ուստի այն կրում է հենց նույն անվանումը՝ լարմաս։ Եվ այսօր լարմաս հաղորդաշարի մեր հերթական թողարկմանը հեռավար զրույցի ենք հրավիրել գերմանաբնակ հայ, Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության վարչապետ Արամ Մկրտչյանին։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Բարև ողջույն, բարև ձեզ։ Պարոն Մկրտչյան, դուք ինձ ներկայացաք եւ ամենուր ներկայանում եք որպես Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության վարչապետ։ Մեր հեռուստադիտողներից շատերին դա գրեթե ոչինչ չի ասում, ուստի խնդրեի նախ մինչև մեր զրույցի բուն թեմային անցնելը ներկայացրեք ձեր այդ կարգավիճակը։ Նախ ասեմ, որ Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունը արդեն 20 տարվա պատմություն ունի եւ այդ գաղափարախոսությամբ արդեն սերունդ է մեծանում։ Իհարկե նման գաղափարախոսություն առաջ տանելու համար բավականին խնդիրներ կան, որոնք մենք հաղթահարել ենք, բայց մի խումբ խնդիրներ կա, որոնք դեռ չեն հաղթահարվել։ Հիմա ըստ էության ինչու Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն միջազգային իրավունքի տարածքում պետությունները ճանաչել են 3 ձևով՝ ճանաչված հանրապետություն, չճանաչված հանրապետություն եւ վտարանդի կառավարություն։ Այս 3 ֆորմատներից առաջինը Հայաստանի Հանրապետության մոտ է տիտղոսը, երկրորդը Արցախի Հանրապետության մոտ էր ցավոք սրտի, որ հիմա չունենք, եւ երրորդը Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն, որ մենք ձևավորեցինք 2000 թվականից մինչև 2011 թվականը։ Որ շատ հակիրճ ասեմ, հիմնական նպատակը կամ ինչու ենք այդպես ներկայանում, հայ ժողովուրդն ունի իրավունքներ, որոնք պատմականորեն բաժանված են 2 մասի՝ Արևելյան Հայաստանի իրավունքներ եւ Արևմտյան Հայաստանի իրավունքներ։ 1918 թվականից մինչև 1920 թվականի առաջի հանրապետության հիմնադրումը իրականացրել են Արևելյան Հայաստանի ազգային խորհուրդը եւ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը։ Այդ 2 խորհուրդները միացել են եւ ձևավորել են Հայաստանի Հանրապետությունը, այս հանրապետությունը, որը ժամանակ անց 2 տարի հետո ցավոք սրտի առաջի հանրապետությունը ստիպված էր դադարեցնել իր գոյությունը, բայց հիմնադիր հայերեն այդպես էլ պատասխանատվություն չվերցրեցին իրենց վրա ձևավորելու Արևմտյան Հայաստանի որևէ մի մարմին, չկարողացան եւ 100 տարվա պատմությունը ցույց տվեց, որ եթե իրենք ժամանակին ձևավորված լինեին համանման կառույց Արևմտյան Հայաստանի համար, ապա մենք այսօր կլինենք ավելի լավ վիճակում, իսկ Հայաստանի Հանրապետությունը կլիներ ավելի ուժեղ։ Եվ այդ բացը մենք լրացրել ենք, սա միայն իրավական նշանակություն ունեցող մարմին է, որը գերխնդիր ունի հայոց պահանջատիրությունը բերել քաղաքական օրակարգից իրավական օրակարգ, հասարակական դաշտից եւ քաղաքական դաշտից խնդիրը տեղափոխել իրավական դաշտ, նայե ճանաչելի դարձնել Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը եւ ՄԱԿ-ի կամ ՄԱԿ-ի նախորդի Ազգերի լիգայի 1920 թվականի դեկտեմբերի 10-ի ակտը, որով Հայաստանի Հանրապետությունը ճանաչված է 2 մասից՝ դե յուրե եւ դե ֆակտո։ Դե յուրե Արևելյան Հայաստանը, որը կազմված էր 70,551 քառակուսի կիլոմետրից եւ մոտ 143,000 քառակուսի կիլոմետրը, որ կազմում են Արևմտյան Հայաստանը։ Երկուսը միասին ըստ Ազգերի լիգայի 1920 թվականի դեկտեմբերի 10-ի որոշման Հայաստանի Հանրապետության տարածքը կարող էր կազմել 214,000 քառակուսի կիլոմետր։ Եվ մի նախադասություն էլ ասեմ ու խոսքը փոխանցեմ ձեզ։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարում էր, որ
հայ ժողովուրդը չունի կադաստր, իսկ մնացածները պարզապես ընդդիմախոսում էին, ինձ հաջողվել է Հայաստանի Հանրապետության կադաստրային փաստաթուղթը հրապարակել, ներկայացնել մեր հայ հանրությանը։ Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության գործառույթը մեկն է՝ իրավական դաշտում ճանաչելի դարձնել հայ ժողովրդի իրավունքները հավաքական եւ մասնավորապես Արևմտյան Հայաստանի հայության իրավունքները։ Պարոն Մկրտչյան, դուք ասացիք, որ ներկայացվել է հանրությանը, ինչ տեսքով է ներկայացվել, կարող եք պարզաբանել։ Այո, մեծ սիրով։ 2023 թվականին ես դիմել եմ Ժնևի գրադարանին, խնդրել եմ ներկայացնել, փոխանցել ինձ Հայաստանի Հանրապետության փաստաթղթերը, իրենք մերժել են, պատճառաբանել, որ Հայաստանի Հանրապետության հիմնադիր փաստաթղթերը կարող են փոխանցել միայն Հայաստանի Հանրապետությանը, որևէ մեկ այլ անձ չի կարող ստանալ դա կամ որևէ մեկ այլ կազմակերպություն, որից հետո ես փոխանցեցի իրենց մեր պաշտոնական դիրքորոշում Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության ձևաչափով, նաև համահայկական սենատի, համարելով, հիմնավորելով, որ մենք իրավահաջորդն ենք այդ փաստաթղթերի եւ իրենք առանց վարանելու փաստաթղթերը փոխանցեցին ինձ, ես ստացել եմ Ժնևից 2500 էջ Հայաստանի Հանրապետության չհրապարակված փաստաթղթերի փաթեթը, որոնք ցնցող փաստաթղթեր են, եւ այդ փաստաթղթերը ես մի մասը այս գրքի մեջ եմ ներառել, կոչվում է Հայաստանի Առաջի Հանրապետության փաստաթղթերի ժողովածու, այստեղ միայն ֆոտոկոպիաներ են, բացարձակ ֆոտոկոպիաներ են եւ մեկնաբանություններ 1-2 տողերով, դա արված է հատուկ նրա համար, որ մասնագետները իրար չպատմեն, որ ինչ-որ մի բան գիտեն, բայց որևէ մեկ փաստաթղթ հիմնավորված չի, եւ նույն գրքի երկրորդ հրատարակությունն արեցինք հայերենը ամբողջը թարգմանված, բացարձակապես բարձր հայերենով թարգմանված, եւ յուրաքանչյուր հայ կարող է այս գրքերի միջոցով ծանոթանալ իր իրավունքների մասին։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, արդեն կարծում եմ, որ մեր հեռուստադիտողները իմացան, թե ով է իրենց հետ խոսողը եւ որը նաեւ միաժամանակ Լարմաս գաղափարախոսության ջերմ աջակից է, ուստի հենց այդ գաղափարախոսության մասին արդեն հաջորդ հարցը կտամ ձեզ, պարոն Մկրտչյան։ Ինչը ձեզ համոզեց, որ անհրաժեշտ է հայերի համաշխարհային համախմբումը։ Պրոցեսը սկսվել է շատ վաղուց, գոնե հետխորհրդային շրջանի մասին հիմա ես ասեմ, 1999 թվականից արդեն Մոսկվայում խմորումներ էր գնում ստեղծել մի կառույց, որը կարողանա հայերի համար ստեղծել իրավական հարթակ միավորվելու։ Առաջի փորձը ըստ էության դրա հիմնադիրը Կարեն Միքայելյանն էր, ինքը նախկին աշխատել էր Սփյուռքի կոմիտեի նախագահ որպես, ինքն էր նախաձեռնել եւ երկրորդ քայլով պետք է ձևավորվել արևմտահայերի համար մի մարմին, որը պետք է ադմինիստրատիվ ֆունկցիա ունենար։ Բայց երկրորդ քայլով ձևավորվեց Ռուսաստանի հայերի միությունը եւ դրա կողքին եւս մեկ այլ կառույց, որը կոչվում էր Համաշխարհային հայերի կոնգրես։ Ես ինքս այդ երկու կառույցների հիմնադիր անդամ եմ, համագումարի անդամ եմ։ Ցավոք սրտի այդ երկու կազմակերպությունները չվերցրեցին այն չիրականացրեցին այն առաքելությունը, ինչ նպատակով այն ձևավորված էր, եւ ամեն անգամ, երբ որ ես լսում եմ կամ հետևում տեսնում եմ, որ կա նոր առաջարկություն համահայկական ինչ-որ մի միավոր ստեղծելու, ես առաջին արձագանքում եմ դրան, փորձում եմ օժանդակել, որտեղ խիստ կարևոր եմ համարում նման կառույցի գոյությունը, եւ երբ իմացա Լարմասի մասին, ես անմիջապես արձագանքել եմ, համարում եմ, որ նման միավորման գաղափար առաջ տանող անձերը պետք է հնարավորություն ունենան շփվելու իրար հետ եւ ձևավորելու ոսկե միջինը, որով կարողանան խնդիրը տանել առաջ։ Լարմասը ճանապարհ ունի անցնելու եւ ինքը ճանապարհը կանցնի, ինչպես որ բոլոր կազմակերպություններն են անցնում, բայց ես հույս ունեմ, որ Լարմասին կհաջողվի ավելի
օգտվելով մյուսների սխալներից, չկրկնի այդ սխալները եւ ավելի կայուն կառույց ստեղծի։ Պարոն Մկրտչյան, դուք հիմնավորեցիք ոչ միայն այն, թե ինչու եք աջակցում հայության համախմբմանը, այդ երևույթին, որ առհասարակ ցանկացած առողջ տրամաբանությամբ հայ պետք է որ այդպիսին լինի, պետք է որ աջակցի, այլև բացատրեցիք, թե ինչու եք աջակցում Լարմասին։ Եվ հաջորդ հարցը հենց Լարմասի էության մասին, ըստ ձեզ, ո՞րն է Լարմաս գաղափարախոսության էությունը։ Ես հատուկ մոտեցում ունեմ յուրաքանչյուր նման առաջարկությունների, երբ որ արվում են։ Ինձ համար որևէ մեկի գաղափարախոսությունը ազգային տարածքում օտար չի։ Որևէ մեկ, երբ որ ազգային խնդիրների հետ կապված բան կառաջարկի, համարվում շատ լավ։ Մեր պարագայում, Լարմաս գաղափարախոսության պարագայում, ինչ է ձեզ հայտնի դրա էության մասին, որպեսզի այդ ձեր ճանաչողությունը ընդգծելով մեր հեռուստադիտողները հասկանան նաև, թե ինչու եք դուք աջակցում դրան։ Եվս մեկ անգամ պետք է ասեմ, որ գաղափարախոսությունները տարբեր են, բայց Լարմասի պարագայում ինքը իր համար վերցրել էր 3 հիմնադրույթներ, եւ այդ հիմնադրույթների շրջանակներում փորձում էր ձևավորել իր աշխատանքը։ Իմ համար դա ընդունելի մոդել է։ Նկատի ունեք գիտելիք, աշխատանք, հոգևոր եռամիասնությունը։ Այո, ինձ համար առանցնակի կարևոր նշանակություն է, երբ որ որևէ մեկ կողմ հստակ ուղղորդիչներ ունի, իսկ Լարմասի դեպքում դրանք երեքն են՝ գիտելիք, աշխատանք եւ հոգևոր եռամիասնություն։ Կարևոր բաղադրիչներ են, որտեղ ես հասկանում եմ, թե ինչ առաքելությամբ է արդեն կողմը հանդես գալիս։ Իսկ այն ինչ որ տվյալ դեպքում իմ համար բացակայում են, ես դրանք կարող եմ ավելացնել եւ դա որևէ կերպ չի խանգարելու այ կոժանդակի, որպեսզի համակարգը ավելի լավ աշխատի։ Անդրադառնանք դրանցից յուրաքանչյուրին հերթով անձամբ ձեր պարագայում։ Ձեր դեպքում ինչպես է դրսևորվում օրինակ այդ եռամիասնական ուղու առաջին կետը՝ գիտելիքը։ Ամենակարևոր մարդու ապրելու, գործելու ամենակարևոր գործիքը գիտելիքն է։ Եթե մարդը տիրապետում է գործիքին, գիտելիքի գործիքին, ապա նրա համար շատ հասանելի են յուրաքանչյուր մյուսների համար չլուծվող խնդիրները։ Եթե էքսպերիմենտի կամ փորձի ձևով մենք դա իրականացնենք, պարզապես մենք մի հատ դուռ ենք փակում, մի հատ փակ դուռ, եւ որևէ մեկին առաջարկում ենք դուռը բացել օգտագործելով նույն գործիքները, նույն։ Եվ ի զարմանս բոլորի տեսնենք, որ կամ նաև էքսպերիմենտ անող, որ դուռը չեն կարողանում բացել որևէ մեկը։ Պատճառը նա չի, որ իրենք լավ չեն տիրապետում կամ վատ են տիրապետում։ Պատճառը նրանում է, որ իրենք ենթադրում են, թե միայն բալանին է, որ պետք է դուռը բացանի։ Բայց եթե նրանցից ամենահայտնին մասնակից եթե հասկանար, որ դրանցից որևէ մեկով ենք կարողանա դուռը բացել պարզապես դեմոնտաժ անելով կողպեքը, հանգիստ կբացեր։ Խնդիրը գիտելիքի հենց դրանում է, որ պետք է կողմը կարողանա իր մոտ ամբարված գիտելիքները օգտագործել եւ օգտագործել ոչ թե նրա միայն ուղիղ նշանակությամբ, այլ նրա հարակից նշանակությամբ, որովհետեւ գիտելիքը նաեւ նման խնդիր ունի, ոչ միայն ուղիղ, այլ հարակից։ Ինձ համար առաջի կարևոր խնդիրը գիտելիքի նման օգտագործումն է։ Շատերի համար գուցե դա այդպես էլ ընկալելի չլինի, ոչ թե իմ ասած, այլ դա հիմա դե գիտելիք է, այլ բա դուռն ինչով պետք է բացենք, աթյորկով, չգիտեմ, չագուչով, լոմով, բայց պետք է դուռը բացվի։ Դրանք գիտելիքի խնդիր է։ Ինչպես։ Իսկ մեծ հաշվով, եթե մենք արդեն գիտելիքը գնահատենք ավելի բարձր ձևաչափի մեջ, դա երկնքից մարդուն շնորհված որոշակի իմացություններ են, որոնք հետո կյանքի ընթացքում սերունդեսերունդ կփոխանցվեն, կհղկվեն, կամրանան եւ մենք դրանց կհամարենք գիտելիք։ Եվ նոր հայտնագործություններ կարվեն եւ այդ գիտելիքը կխորանա, չէ՞ որ գիտությունը շարունակ զարգանում է։ Այո, իհարկե, եւ այդ զարգացման արդյունքն է, որ հիմա մենք զրուցում ենք միասին։
Հաջորդ կետը աշխատանք ձեր դեպքում ինչպես է այն դրսևորվում, պարոն Մկրտչյան։ Աշխատանքը իմ համար երկու կարևոր հատված ունի։ Առաջին, երբ որ դու դրանով պետք է վաստակես քո հանապազօրյա հացը, եւ երկրորդը պետք է դու դառնաս հասարակության խնդիրները լուծող կողմ։ Դա ինձ համար աշխատանքի բաժանումն է, անձնական կամ հասարակական։ Կան որոշ այլ տիպի մոտեցումներ, երբ որ ասում են, որ հասարակական աշխատանքը պետք է նույնպես ապահովի հացի խնդիր, այո, բայց դա այն դեպքում, երբ որ այդ հասարակությունները իրենք բարձր սոցիալական ապահովվածություն ունեն, այդ դեպքում այո, բայց մեր նման երկրներում, որտեղ սոցիալական ապահովվածությունը չկա, այդ աշխատանքը չի կարող մարդու համար դառնալ հաց աշխատելու միջոց։ Մեծ հաշվով, փոքր հաշվով այո։ Սա իմ համար մեր հասարակության աշխատանքի կարևորագույն ցուցանիշն է, բայց նորից որ բարձրանանք մեծ հաշվով աշխատանքը ինչը, աշխատանքը դա գեղեցիկ արարելն է։ Աշխատանքը դա է, աշխատանքն ուրիշ բան չունի, որտեղ երբ որ երկու մարդ իրենց արած աշխատանքը ցույց են տալիս, ինչքան լավն է, ինչքան լավը չի, սիրուն է, սիրուն չի, հա։ Գնահատման աստիճան կորեն, իր վերուս տրված աշխատանքը դա գեղեցիկի արարումն է։ Ով ինչքան կարողացավ այդ գեղեցիկը արարել, ուրեմն նրա աշխատանքը ավելի աստվածահաճո է եւ մարդու աչքը շոյող է։ Սա է ինձ համար աշխատանքի չափորոշիչները։ Իհարկե կարող ենք խորանալ այլ անկյուններից նայել աշխատանքին, պետության, հասարակության, անձ կամ կառույցներ փոխհարաբերության, բայց ֆունդամենտալ առումով իմ համար դրանք էին։ Երրորդ ասպեկտը, հոգևորը, ինչ է այն ձեզ համար, ձեր պարագայում։ Երևի թե ամենաառաջի հարցը դա պետք է լիներ։ Գիտեք, մարդը վերջերճո ինքը հոգևոր հարաբերությունների արդյունք է։ Գիտեք, Աստված արարեց մարդուն եւ դա հոգևոր ծնունդ է, չէ՞ ֆիզիկական ծնունդ չէ։ Հետո հազարամյակների ընթացքում մարդը նման կերպ կստանա կամ կերպերից մեկը կլինի այս կերպը, որ մենք ունենք։ Եթե գնանք Փարիզի Աստվածամոր տաճարը, այնտեղ մի հետաքրքիր կերպար կար, այդ մարդը, որը շատ տգեղ էր, եւ այդ տգեղ մարդու հետ կապված մի նախադասություն կա, այնտեղ գրքում ասում է, եւ այս քաղաքում մի մարդ կար Քվազիմոդոն, մի մարդ կար, որ շատ տգեղ էր, բայց նրա հոգին լավն էր։ Որն ինչի եմ սա ասում, որտեղ ներսը եւ դուրսը ֆիզիկականը մարդու հոգևորի արտահայտիչը պետք է լինի։ Չի կարող մարդու հոգևորը լինի լավ, արտաքինը լինի վատ կամ հակառակը։ Խոսքը չի վերաբերվում գեղեցկության աստիճանին։ Մարդը աչքով է տեսնում, չէ՞։ Ու մարդուն աչքով ես ընկալում եւ ոչ թե նրա քթի մեծությամբ կամ փոքրությամբ կամ ականջների մեծությամբ կամ փոքրությամբ։ Եվ հոգևորի առումով շատ կարևոր է, որ լարմասը կարողանա առաջ բերել եւ համադրել այն ինչ որ մենք ունեցել ենք, իսկ մենք ունենք երկու կարևոր բան։ Ազգային հոգևոր գաղափարախոսությունը, որը չի կարողանում վեր բարձրանալ, Հայկ Ասատրյան, Նժդե եւ մյուսները, ովքեր որ կան։ Եվ բերել դրան միավորել արդեն կրոնական հոգևոր բաղադրիչը, քրիստոնեական բաղադրիչը։ Այս երկուսը իրար պետք է միանան, Նժդե Հայկ Ասատրյանը, մյուս ազգային գործիչներ, նաև հոգևոր շատ հայրեր, իրենք այդ հարցը միշտ վերել են, ես այնքան եմ քրիստոնյա, ինչքան որ հայ եմ, կամ ինչքան հայ եմ, այնքան քրիստոնյա եմ, լուծումներ կան։ Եվ մենք չպետք է խուսափենք այդ հոգևորից, նաև հաշվի առնելով, որ ունենք բազում հայեր ծպված, որոնք իսլամի մեջ են, ովքեր ձգտում են դեպի քրիստոնեություն, բայց նրանց թույլ չեն տալիս։
Ուրեմն լարմասն այս մասում էլ շատ լուրջ աշխատանքներ ունի։ Իհարկե դրանք բոլորը մեկ օրում լուծելի խնդիրներ չեն, բայց իմ համար առաջնային են հոգևոր նման մոտեցումները հոգևոր լուծումներ բերելու համար։ Յուրաքանչյուր ուղի հանգեցնում է ինչ որ նպատակի, ինչ որ տեղ է տանում։ Այս երամիասնական ուղին ինչ նպատակի է հանգեցնում, ուր է մեզ տանում, մեզ յուրաքանչյուրիս անհատաբար եւ ազգովի։ Ես կուզենայի, որ այս երամիասնությունը մեզ տաներ դեպի սոցիալական Հայաստան կամ դեպի այն հայը, որը սոցիալապես կլինի կայուն։ Դա շատ կարևոր է։ Գիտեք, յուրաքանչյուր հայ Հայաստանից դուրս գալուց 2 տարի հետո կայանում։ Հայաստանում յուրաքանչյուր հայ 10 տարի կապրի չի կայանա, բայց դա նույն մարդը։ Ուրեմն սոցիալական միջավայրի խնդրեմ ունենք, մենք շատ լուրջ։ Եվ եթե Լարմասը կարողանա իր մոտեցումներով սոցիալականը բերի առաջի պլան, ինքը կօգնի, որպեսզի ոչ միայն Հայաստանում տեղի ունենա փոփոխություն, այլ նաև ընդհանուր հայկական տարածքում մարդիկ հասկանան, որ Լարմասը փոխում է ոչ թե մեկի, այլ համընդհանուրի պատկերը եւ սոցիալականացնում է այն։ Պարոն Մկրտչյան, դուք գործածեցիք սոցիալական եզրը տերմինը։ Ես այդ տերմինը կվերաձևակերպեի այսպես արդարություն։ Այնինչ դուք ասացիք, երկրում արդարության հաստատման մասին է ըստ էության, որպեսզի հայ հասարակությունը լինի արդար հասարակություն։ Հայաստանում հաստատվի արդար հասարակություն եւ առհասարակ հայության մեջ։ Ինչու՞ չէ, մի դեպքում մենք խոսում ենք իրավական, արդարությունը դա իրավական կատեգորիա է, իսկ սոցիալականը դա հասարակական։ Ուրեմն մեր հասարակության մեջ արդարության խնդիր իսկապես շատ մեծ դեֆիցիտ ունի, շատ մեծ, որտեվ եթե լինեինք արդար, ապա Հայաստանում կապրեր 10 միլիոն հայ։ Դա նաև ենթադրում է, եթե լինեինք արդար, կլինենք նաև սոցիալական։ Չնայած արդար լինելը չի ենթադրում լինել սոցիալական։ Չի ենթադրում, որտեղ պետությունը պետք է ունենա նման ուղենիշ, որ ինքը ապահովում է իր քաղաքացու սոցիալական հավասարությունը կամ ապահովում է սոցիալական կենսավիճակը։ Այսինքն Գերմանիան ապահովում է, Բուլղարիան չի ապահովում։ Դրա համար բուլղարացիները գալիս են Գերմանիա։ Հայաստանում սոցիալականությունը չկա, դրա համար գնում են Ամերիկա, Ռուսաստան եւ այլ տեղեր։ Հայաստանում ըստ էության արդարությունը ինչ որտեղ կա, դա որպես իրավական երևույթ արդարությունը կա, բայց սոցիալականությունը ընդհանրապես բացակայում է։ Ինչպես ասում են, մեկին հարամն հաջողի, մեկին հալալն կորուսի, մեկին հազար ձի ու ջորի, մեկին ոչ ուլմի, ոչ մակի։ Ուր է այստեղ արդարությունը կամ սոցիալական արդարությունը, այսպես ասենք, կամ հավասարությունը սոցիալական։ Չէ՞ որ Աստված բարիքները, նյութական բարիքները մոտավորապես հավասար է բաշխում մարդկանց, եւ պետք է որ գոնե դույզնինչ այս հարաբերակցությունը պահպանվի այստեղ երկրի վրա։ Եթե կտրուկ տարբերություններ են տալիս, մեկը 1000 անգամ, 10,000 անգամ, միլիոն անգամ ավելի շատ ունեցվածք ունի, քան մյուսը, ապա ուր է մնում այստեղ սոցիալական արդարության հարցը։ Ես համաձայն եմ ձեր հետ, պարզապես մենք քննարկում ենք, թե Լարմասը որ ուղղությամբ խնդիրը զարգացնի կամ որ խնդիրների նկատմամբ ինստիտուցիոնալ վերաբերմունք ցույց տա, որպեսզի հասարակությունը ինքն էլ հասկանա, որ իրենց խնդիրներով զբաղվող կա։ Սրանք կարևոր ցուցիչներ են։ Մենք հիմա ըստ էության ցուցիչների մասին ենք խոսում, թե հետո ոնց կզարգանա ժամանակը ցույց կտա։ Եվ առհասարակ գլոբալ առումով, եթե նպատակը դիտարկենք Լարմասի, այն է, որ կառուցվի Հայաստանում բարձր արժեքներով առաջնորդվող հասարակություն, այսինքն պետք է որ ձևավորվի հասարակության մեջ մի կորիզ, որ այդ գաղափարի կրողն են պետականաստեղծ մտածողություն ունեցող մարդկանց մի կորիզ եւ ուրեմն այսպիսով ձևավորվի բարձր արժեքներով առաջնորդվող մի հասարակություն, չէ՞ որ ինչպես հասարակության այդ կորիզն է առաջնորդող մարդկանց խումբն է, այնպիսին էլ հասարակությունը առհասարակ ինքն է ընդհանրապես։ Եվ ուրեմն երբ դա ձևավորվի, ապա
Հայաստանը կդառնա իբրև մի բարձր վեր բարձրացված դրոշակ, որին նայում են մյուս ազգերը, եւ տեսնելով, որ այսպիսի արժե համակարգով առաջնորդվող երկիր է, իրենք էլ բնականաբար շատերը այլ ազգերից, այլ երկրներից կուզենան այդպիսի ընթացք ունենալ, այդպիսի կյանքով ապրել եւ կմիանան Հայաստանին եւ այդպիսով կձևավորվի աշխարհաքաղաքական մի բևեռ։ Ի տարբերություն այն աշխարհաքաղաքական բևեռի, որ այժմ կա եւ որը բոլորովին բարձր արժեքներով չի առաջնորդվում եւ մեծ չարիքներ ու ավերածություններ է առաջ բերում երկրի վրա։ Եվ որպեսզի մեր հեռուստադիտողների մոտ տպավորություն չստեղծվի, թե սա ինչ-որ ուտոպիստական գաղափար է, ասենք, որ պատմության մեջ այդպիսի դեպքեր շատ են եղել եւ հենց մեր ազգի մեջ եւ հենց մեր ազգի սկզբնավորման շրջանում Հայկ Նահապետին հիշենք, թե ինչպիսի արժե համակարգի կրող էր նա եւ ինչպես շատերը միանում էին նրան եւ այսպիսով ձևավորվեց աշխարհաքաղաքական մի բևեռ, որը ցնցեց, սասանեց այն մյուս բևեռը, որ այդ ժամանակ կար, Բելին նկատի ունեմ, Բելի շուրջ հավաքված մարդկանց ամբողջությունը, այն արժե համակարգով ապրող մարդկանց ամբողջությունը եւ ուրեմն այդ չար իրադրությունը, որ կար աշխարհում, սասանվեց, համաշխարհային չարիքը սասանվեց եւ դա շնորհիվ նրա, որ մեր Հայկ Նահապետը, մեր ազգի անվանադիր նախնին այդպիսի բարձր արժեքներով առաջնորդվող մարդ էր, այդպիսի մտածողություն ուներ։ Ահա նմանատիպ ուրեմն գաղափար է, որ պետք է տարածվի մեր հասարակության մեջ եւ ձևավորվի այդպիսի նկարագիր ունեցող Հայաստան։ Հաջորդ հարցը, որ կուզենայի ձեզ տալ, պարոն Մկրտչյան, Հայաստանը, եթե մենք դիտարկենք այն որպես մեկ համակարգ, միասնական համակարգ, պետք է ունենա ուղղվածություն, վեկտոր։ Ինչպես են ուղին եւ նպատակը, որոնց մասին մենք արդեն խոսեցինք, եւ առհասարակ ուղի եւ նպատակ հասկացությունները, ինչպես են ձևավորվում համակարգի ուղղվածությունը, այս վեկտորը։ Մեր դեպքում Հայաստանի ուղղվածությունը, Հայաստանի ձգտումը։ Դժվարագույն խնդիրներից մեկի հետ գործ ունենք, մենք որպեսզի կարողանանք նման տիպի հարցի պատասխան տալ, մենք պետք է կարողանանք գոնե ամենա այդպես միջինացված մակարդակում վերջի 100 տարվա պատմության վերլուծությունը սեղմագիրը ունենալ, որտեղ ուղին եւ նպատակը, ուղին հայ ժողովրդի քիչ կորուստներով կամ չպատերազմելով կամ քիչ պատերազմական գործողություններով վերականգնել իր պետականությունը, սա եղել է ուղին, նպատակը վերջնական ունենալ միացյալ Հայաստան, ոչ թե միայն Հայաստանի Հանրապետություն, այլ միացյալ Հայաստան։ Առաջի Հանրապետության հռչակագիրը միացյալ Հայաստանի մասին էր։ 1991 թվականի Հայաստանի հռչակագիրը նորից միացյալ Հայաստանի մասին էր Արցախ-Հայաստան ֆորմատով։ Դա այն արդյունքն է, այն հետևանքն է, որը կարող է լինել եւ հաստատ կլինի, եթե մենք կյանքի կոչենք լարմաս գաղափարախոսությունը, այսինքն գիտելիքի, աշխատանքի, հոգեվորի ուղով մենք կառուցենք բարձր արժեքներով առաջնորդվող հասարակություն, երկնային բևեռ, աշխարհաքաղաքական, քաղաքակրթական, այսպես ասենք, երկնային բևեռ, եւ դրա արդյունքը կլինի Հայաստանի պատմական սահմանների ընդլայնումը, վերականգնումը եւ այլն, այդ ամենը, բայց որպես արդյունք, ոչ թե որպես այս գաղափարախոսության ուղի եւ նպատակ, որովհետեւ եթե մենք նպատակը դա դնենք, մենք չենք կարողանա հասնել այդ նպատակին, բայց եթե նպատակը դնենք այն, ինչ որ լարմաս գաղափարախոսությունն է ձևակերպում որպես նպատակ եւ դրան հասնելու ուղի։ Ձեր ասածը, որը ամեն հայի սրտի բաղձանքն է, ինքնաբերաբար որպես արդյունք տեղի կունենա։ Մենք մեր աչքով կտեսնենք դա արդեն որպես կատարված իրողություն։ Դες հասկացա, ես խնդիրը որ ներկայացնում եմ, այդ դեպքում մեկ ուրիշ անկյունից մոտենանք հարցին, կա պետություն, կա խորքային պետություն, կա հասարակություն եւ կա փակ հասարակություն։ Լարմասը ըստ էության պետք է ապահովի խորքային պետության խնդիրը։ Խորքային պետություն, որը պետք է կարողանա ապահովել միջավայր վերևում փոփոխություններ անելու համար։
ըստ էության դրա մասին էր խոսքը, եթե նպատակը եւ ուղին։ Այն ինչ որ մենք ունենք, հասարակական դաշտը դատարկ է եւ չկա մի ինստիտուցիոնալ կառույց, որը հնարավորություն է ստեղծում ներքին փոփոխությունների համար։ Չկա Հայաստանում նման կառույց։ Եվ սերունդները չեն մեծանում նման գաղափարախոսության, որ նպատակի եւ ուղու վերաբերյալ չկա։ Հիմա այս առումով Լարմասը բավականին հետաքրքիր տեղ կարող է զբաղեցնել հասարակական դաշտում եւ վերցնել ստանձնել իր վրա խորքային պետության ձևավորելու գերխնդիրը, որը ինքնըստինքյան կբերի կհանգեցնի նրան, ինչ որ ես սկսեցի սկզբից։ Պարոն Մկրտչյան, մեր զրույցի ավարտին 3 բլից հարց։ Կարճ հարց, կարճ պատասխան։ Ինչ ապագա եք տեսնում հայ ժողովրդի համար առաջիկա 5 տարում եւ ավելի երկարաժամկետ հեռանկարում։ Առաջիկա 5 տարվա համար ապագան մշուշոտ, առաջիկա ապագայի ավելի հեռու ապագայի համար ապագան կլինի ավելի ընդհանրական կամ կիրառական ավելի շատ։ Մեկ արտահայտությամբ, մեկ խոսքով, ինչպես կարող եք բնորոշել Լարմասի առաքելությունը։ Լուսավորչականություն։ Ձեր ուղերձը այն հայերին, ովքեր դեռ կասկածում են, որ հայության միավորումը անհրաժեշտ է։ Յուրաքանչյուր հայ պետք է իմանա, որ ինքը հանդիսանում է կենտրոն մյուս հայերի համար։ Մասնավորապես յուրաքանչյուր հայ տղամարդ ընտանիք է կազմում, յուրաքանչյուր կին դառնում է մայր։ Նրանք բնականորեն արդեն կորիզ են հանդիսանում մեկ ուրիշ ինստիտուտ ձևակերպելու համար։ Իմ ուղերձը, եթե ցանկություն կա վերականգնելու Հայաստանում արդարությունը եւ սոցիալականությունը, ապա հարկավոր է միավորվել։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան։ Սիրելի հեռուստադիտողներ, իմ զրուցակիցն էր Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության վարչապետ Արամ Մկրտչյանը։ Աստված ձեզ հետ։ Deyel